Բարև ձեզ։ Դուք դիտում եք Civilnet-ը, Civilnet-ի հյուրն այսօր Հայաստանի Հանրապետության արտաքին և լիազոր դեսպան, արտակարգ և լիազոր դեսպան, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախկին փոխնախարար Արման Նավասարդյանն է։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Մենք այսօր բնականաբար կզրուցենք այս երկու օրերին, այսպես հասարակության մեջ ամենա շատ քննարկվող թեմայի մասին, այն է ՀՀ գլխավոր դատախազի կողմից խորհրդարան ներկայացնած միջնորդագրի, որով պահանջում է Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի ու քրեական գործով որպես մեղադրյալ ներգրավելու մասին։ Այստեղ չխորանանք ով է ճիշտ, ով սխալ, ամենակարևորը երևի այս պարակայում, ձեր զրույցի պարակայում, դա Հայաստանի միջազգային վարկն է և այս գործի արձականքը միջազգային հանրության մոտ։ Հայաստանում փաստորեն մեղադրանք են ներկայացնում 10 տարի Հայաստանը ներկայացրած արտաքին գործերի նախարարի դեմ։ Սա ինչպես կարող է անդրադառնալ Հայաստանի Հանրապետության միջազգային վարկի վրա։ Միանշանակ կարող եմ ասել, որ բացասական։ Ինչպես է դրսևորվում։ Դե, գիտեք, եթե անգամ մենք միայն բարեկամ երկրներ ունենայինք մեր նկատմամբ տրամադրված, անգամ նրանց մոտ նման, ուրեմն երևույթը կառաջացներ պարզապես զարմանք, հա՞։ Էլ չեմ ասում, որ մենք շրջապատված ենք երկրներով, որոնք ընդամենը առիթ են մանգալից, որպեսզի մեր գտնեն Հայաստանի հետ կապված կամ մեր իրականության հետ կապված բացասական երևույթները։ Այնպես որ ես չգիտեմ, ինչ կենտրոններում են, ուղեղ այն կենտրոններում են մշակել և որտեղ է ծնունդ առել այս միտքը, բայց կարող եմ ասել, որ շատ մեծ սխալ է գործել, ով որ այս խնդիրը Երևան է բերել և նման զարգացում է ապրում։ Սա պարզապես կոչվում է քաղաքական բուֆոնադա։ Ավելի բացենք փաստը։ Ծաղրանքի նման մի բան, հասկանում եք, մարդկության, հասարակության դեմ… Ում են ծաղրում ես պարակայում։ Մենք մեզ ենք ծաղրում։ Հիմա ինչ-որ կատարվում է, հավաքված հասկանում եք մի քանի հարյուր մարդ, լուրջ ուրեմն քննարկում են, մեղավոր է, թե նա մեղավոր չէ, հասկանում եք, կոռուպցիա կա, թե չկա, այս բոլորը առնվազն ժպիտ է առաջացնում։ Տեսեք, պարոն Նավասարդյան, շատ դեպքերում իշխանությունը հատկապես սա ներկայացնում է որպես, այսպես ասած, կոռուպցիայի դեմ պայքար, որը պետք է ասենք միջազգային համայնությունը գնահատի այս դաժանգույթը։ Ոչ, դա այդպես չէ, այդ դեպի չեն պայքարում, հասկանում եք։ Նախ Վարդան Օսկանյանը այն օբյեկտը կամ սուբյեկտը չէ, որից պետք է սկսվեր այդ, հասկանում եք, որովհետև պարզապես, գիտեք, ով էլ որ լինի, վերջին հաշվով իրավական մարմիններն են որոշում նրա մեղավոր կամ անմեղ լինելը, բայց դրանից առաջ կա նաև մոտիվացիա, մինչև դրան հասնելը, այս դեպքում սա պարզապես քաղաքական մոտիվացիա է։ Պարոն Նավասարդյան, քաղաքականը քաղաքականով, սակայն ձեր կարծիքով, հիմա Հայաստանում կատարվող այս իրադարձությունները, ինչպիսի մոտիվացիա ունեն սկզբունքային առումով, լավ, քաղաքական հասկանալի է, բայց այն արձագանք, այն հակազդեցությունը, որ կարող է տեղի ունենալ այս գործի պարակայում, կարծես թե չի արդարացնում այդ ծախսված ջանքերն ու միջոցները։ Գիտեք, այստեղ մի կողմից է շատ պարզունակ երևույթ է, հասկանում եք, մյուս կողմից էլ ըստ երևույթին պետք է անցնի ժամանակ, երբ հոգեբանները լուրջ զբաղվեն, թե ինչու այսպիսի բան կատարվում, որտեղ այստեղ տարբեր, ես կարծում եմ, գործոններ են աշխատում, այստեղ կա խմբակային մտածողություն, օրինակ, որ ինչ որ մերը չէ, ուրեմն սխալ է, հասկանում եք, եւ ստեղից էլ գալիս է մնացած միջ բաները, սա գալիս է ապացելու, որ մենք չունենք քաղաքական կուլտուրա, որ մեր մոտ քաղաքական մոնոպոլիա է 100%-ի սահմաններում, երեկ Վարդանն ասում էր կիսա ավտարիտար, այս բանը միայն և միայն բնորոշ է 100%-անոց ավտարիտար ռեժիմներին, հասկանում եք, այս բոլոր բաները անշուշտ պետք է վերլուծեն և հաշվի առնեն միջազգային ատյանում, ուրիշ երկրներում, որտեղ ավելի այսպես ասած սթափ կմոտենան այս հարցերին, որտեղ հիմա մեզ մոտ տեսեք բոլոր կողմերից կրքեր են բորբոքվում, գոռում են, ճվում են, մեղավոր է, մեղավոր չէ, ով է դա այդ թվել նման բան, մանավանդ վերջին հաշվով իրոք
մարդ, որը 10 տարի տվել է այս երկրին, անկախ նրանից ունեցել է սխալներ, թե չի ունեցել, ես Վարդանի հետ ունեցել եմ վեճեր, գոնե տարածության վրա, ես բաներ կա, որ ես չեմ համաձայնել նրա հետ, հիմա էլ այսօր համաձայն չեմ, զուտ այսպես ասած պրոֆեսիոնալ առումով, բայց այդ մարդուն դնել նման դրության մեջ և այդ տեսանկյունից մոտենալ, ես կարծում եմ, որ սա մեծ սխալ է, սա ազգային սխալ է. Չեք կարծում, որ այստեղ խոսում է նաև պետական մտածողության բացակայությունը և պետական շահի չգիտակցումը նաև։ Անշուշտ, անշուշտ։ Մեր մոտ կարծես, թե այսպես տխուր ավանդույթ է ձևավորվել, Վարդան Օսկարյանի դեպքը երևի երկրորդն է, երբ նախկին արտգործ նախարարների նկատմամբ, որ քրեական հետապնդում է կազմակերպում, եթե Հրաֆի Հովհաննիսյանին էլ գումարենք տարբեր հետապնդումների ռակուրսներով, ապա երրորդը, արտգործ նախարարները Հայաստանում կամ իշխանություններին ինչ վտանգ են սպառնում, որ նման վերաբերմունքի են ասում։ Գիտեք ինչ կա, մեզ մոտ ոչ մի պաշտոնյա, ոչ մի նախարար, այդ թվում նաև արտաքին գործերի նախարար, ոչ մի վտանգ չի կարող սպառնալ մեր համակարգին, թեկուզ այն պատճառով, ինչպես ես ասացի, մենք ավտարիտար ռեժիմ ունենք, համարի ավտարիտարն ենք մոտենում կամ ավտարիտար, նույն արտաքին գործերի նախարար, լինի Օսկանյան, լինի Արզումանյան, լինի Ալբանյան, նրանք երբեք և չերբեք չեն կարող ինքնուրույն կայացնել այնպիսի որոշումներ, որոնք, ասենք, որոնք դեմ լինեն գոյություն ունեցող, հասկանում եք, կամ այսպես ասած համահունչ չլինի երկրի ղեկավարության մոտեցումներին կամ նրա քաղաքական գծին, դա բացառվում է։ Չեմ անում, միտքս կարողանում եմ հասկացնել, թե չէ։ Խոսքը գործող արտգործ նախարարի մասին է։ Գործող եւ ոչ գործող, ովքեր են, որ լինեն։ Վարդան Օսկարյանը ինչ կարող էր անել, հասկանում եք, որ այս երկրի պետականության հիմքերը քայքայ էր, ծիծաղելի է, նորից եմ ասում։ Դե հասկանալի է, որ պետականության, եթե խոսում ենք պետականության հիմքերի մասին, բավական ծաղր է դա հիշեցնում, սակայն իշխանության հիմքերի մասին երբ խոսում ենք, արդեն ինչ-որ անհանգստություն է առաջանում, մարդիկ սկսում են մտածել, որ սա լուրջ ինչ-որ մարտահրավերի արդյունք էր, որ նետել էր Վարդան Օսկանյանի իշխանություններին, բնականաբար իշխանությունները փորձեցին հակադարձել այս ամեն ինչին։ Դա էլ կա, իհարկե, ես չեմ բացառում, որ… Այսինքն արտգործ նախարարի ֆիգուրը, այս պահ նախկին արտգործ նախարարի մի տեսակ ցավոտ է ընկալվում իշխանությունների կողմից։ Դե գիտեք ինչ կա, իմ աստերույթին նաև այսպիսի մտածողություն կա, քանի որ այդպիսի կամպանիա է գնում կոռուպցիա եւ այն դեպ, տեսեք, մենք կարող ենք նաև այնպիսի ֆիգուրայի մոտենալ, ինչպիսին Վարդան Օսկանյանն է։ Բայց ես կարծում եմ, այստեղ վրիպում է պարզապես տեղի ունեցել, որտեղ Վարդան Օսկանյանը ամեն իր, այսպես ասած, անտուրաժով, եթե վերցնենք, իր ընկերությամբ եւ իր անցյալով, իր ներկայով, դա այն անձնավորությունը չէ, որը պետք է փորձակար լիներ դրա համար։ Եվ եթե ասենք նա քաղաքական ինչ-որ բաներով դուրը չի եկել կամ, այսպես ասած, խանգարել է գոյություն ունեցող ստատուս քվոն, բոլորովին այլ ձևի պետք է այդ հարցերին մտնել, այնքան ես նորից եմ ասում, այնքան վուլգար է հնչում դա, այ դու ինձ էսպես ասեցիր, հասկանում եք, ես էլ քեզ էսպես եմ անում, այո, դա գիտեք, այսպեսի մի բան կա, ասում ձախության մանկական հիվանդություն, դեռ ասում մենք դեռ դուրս չենք եկել, հասկանում եք, այդ պետական մտածողության այն մակարդակին, որ նման բաների նկատմամբ նման, ուրեմն ռեակցիա, նման մոտեցում չունենանք։ Եվ դուք արդեն նշեցիք, դա ինձ առաջ Ալիք Արզումանյանի հետ կատարվեց։ Եթե այն ժամանակի միջայլոց, ինչպես պետք էր այդ հարցին հանրությունը կամ մեր իշխանությունները ճիշտ ադեկվատ մոտեցում ունենային, ես կարծում եմ հիմա նման բան չէր կգրվի։ Իսկ մարդկությունը, գիտեք ինչ, մարդկությունը միշտ ընկնում է նման որոգայթների մեջ։ Այս կապակցությամբ ես պարզապես հիմա նստած հիշեցի հույն մեծ փիլիսոփա, ավելի ճիշտ դեմոկրատիայի հայր Պերիկլեսի խոսքերը, երբ որ ուրեմն Աթենքը գտնվում էր, այդ պոլիսը գտնվում էր ծանր վիճակի մեջ, նա ասեց այսպիսի մի բան, ասեց ինձ վախեցնում են ոչ թե մեր թշնամիները, այլ ինձ վախեցնում են, ասում է, իմ աթենքցիները, ինձ այսօր վախեցնում են և բոլորիս, ստապ մտածող մարդիկ, վախեցնում են երևանցիները, ոչ թե բաքվեցիները։ Այն
շատ է քննարկում այդ տարբերակը, որ մեր ամենաառաջին թշնամին մենք ենք ուղարկել։ Դե այդպես է դուրս գալիս, կամա թե ակամա։ Դե սկսենք մաքրվել մեզանից երևի։ Սկսենք մաքրվել և հուսանք, որ այս ամբողջ պատմությունը կունենա նորմալ վաղճան, որովհետև բացի ամեն ինչից Վարդան Ոսկանյանը արժանի չէ այս բաների։ Շնորհակալություն, պարոն Նավասարդյան, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան և Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախկին փոխնախարար Արման Նավասարդյանին։ Ստեսություն և ամենայն բարիք։